Վահան Թէքէեան, հայ բանաստեղծ, հրապարակախօս եւ հասարակական գործիչ։ Ծնվել է 1878-ին Կոստանդնուպոլսի Օրթագյուղ թաղամասում։ Նախնական կրթությունը ստացել է տեղի Ներսիսյան, Բերբերյան եւ Կենտրոնական վարժարաններում։ Ուսումից հետո Թեքեյանն աշխատանքի է անցնում Պոլսի ապահովագրական ընկերություններից մեկում, այնուհետև որպես առևտրի պաշտոնյա մեկնում է Անգլիա, Ֆրանսիա, Գերմանիա, ապա հաստատվում Եգիպտոսում։ Եգիպտոսից Թեքեյանն անընդհատ աշխատակցում է արևմտահայ պարբերականներին, իսկ 1905-ին հիմնում է սեփական «Շիրակ» պարբերականն ու դրա շուրջ համախմբում հայ գրողներին։ 1908-ին Համիդյան բռնակալությունն անկում է ապրում, եւ Թեքեյանն իր «Շիրակը» տեղափոխում է Կոստանդնուպոլիս։ Պոլսում նա ակտիվորեն մասնակցում է ազգային հասարակական կյանքին։ 1914-ին գրողը կրկին հայտնվում է Եգիպտոսում, ինչի շնորհիվ փրկվում է 1915-ի արյունահեղ կոտորածից։ Թեքեյանին, սակայն, հանգիստ չէր տալիս գրական-մանկավարժական գործունեությունը ծննդավայրում ծավալելու ձգտումը։ Նա վերադառնում է Պոլիս եւ սկսում է խմբագրել «Ժողովրդի ձայն» օրաթերթը։ Քաղաքական կյանքն, այնուամենայնիվ, Թեքեյանին կրկին ստիպում է վերադառնալ Եգիպտոս, որտեղ նա մինչև իր կյանքի վերջին օրերը խմբագրում է «Արև» օրաթերթը։ Գրողը ակտիվ մասնակցում էր նաև Մեծ Եղեռնից հետո որբահավաքման գործին։ Վախճանվում է 1945-ին Կահիրեում։ Աճյունն ամփոփված է տեղի հայկական գերեզմանատանը։ Թեքեյանի լիրիկական պոեզիան սիմվոլիզմի և ռոմանտիզմի յուրօրինակ համադրություն է։ Նրա առաջին՝ «Հոգեր» ժողովածուն հրատարակվել է 1901-ին Փարիզում։ Իր երկերում գրողը նաև արտահայտել է Եղեռնի սարսափներն ու բնաջնջվող հայ ժողովրդի տառապանքները, որոնք հակադրվում են նրա հերոսական անցյալին։ Թեքեյանը գրել է նաև արձակ, ճամփորդական նոթեր, պատմվածքներ, էսսեներ ու նամակներ, նաև սոնետների մեծ վարպետ էր։ Բացի սեփականները գրելուց, Թեքեյանը թարգմանել է Շեքսպիրի սոնետներից, Բոդլերի ու Վերլենի բանաստեղծություններից։ Ի արժևորումն նրա գրական և հասարակական գործունեության՝ 1947-ին Բեյրութում ստեղծվեց Սփյուռքի ամենակարևոր մշակութային կառույցներից մեկը՝ Թեքեյան մշակութային միությունը, որի բազմաթիվ մասնաճյուղերն աշխարհով մեկ պահպանում ու տարածում են հայկական մշակույթը։ Իմ սրտիս մէջ բիւրեղ կանթեղ, Նշուլացաւ բոցը սիրոյդ, Եւ կանթեղին մէջ իւղի տեղ Բոսեցուցի կեանքս պուտ-պուտ։ Հոն, խորանին մէջ հոգիիս, Ժամանակէ ի վեր անյուշ, Գամուած է քու, ո՛վ պաշտելիս, Քու ոսկեգիծ պատկերն անուշ։